15 զինվորի կյանք խլած կացարանի հրդեհի գործով հարցաքննվել է կապիտանը, որը պաշտոնական վարկածով հրդեհի գլխավոր գործող անձն է։ Գրեթե 1 ամիս անց այդ վածկաբանության ազգային կենտրոնում նա ցուցմունք է տվել։ Ըստ մեղադրանքի նա է ազգուշությամբ հրդեհել կացարանը։ Նրա փաստաբան Հովսեփ Սարգսյանը News AM-ի հետ զրույցում ցուցմունքից մանրամասներ է ներկայացրել, նշելով, որ կապիտան Եղիշե Հակոբյանը ասել է, որ վարարանը վառելու համար ոչ թե կացարանից, այլ մոտակա վայրից պլաստմասե ամանով բենզին է բերել, որովհետև այլ նյութեր չեն եղել վառելու համար, ունեցել են փայտանյութ, որը թաց է եղել։ Վարանը երկու մուտք ունի, ասենք, մեկը վերևի մասից կլոր, հա, այդ կափարիչով, մյուսը դռնակն է կողային հատվածից, որտեղ էս փայտն է տեղավորում, փայտը դրված է եղել և ըստ իրեն, ասում եմ, մի սուրճի բաժակի չափով բենզին լցրեց այդ փայտի վրա, որ փայտը կպնի ու, ոնց որ ասած, չորանա համել կպնի, որտեղ թաց է եղել փայտը, ասում եմ, ինքը չկպավ, այսինքն բենզին լցնելուց հետո որևէ կրակ չի եղել։ Կապիտանը ասել է, որ սպասել է մի քանի վայրկյան և երբ մի փոքր առաջ է եկել, միանգամից կրակ է բռնկվել։ Եղիշեն ենթադրում է, որ բոցը վառարանի դռնից է դուրս եկել, որովհետև իր ձեռքերը նույնպես այրվել են։ Կապիտանը փորձել է կրակը մարել, բայց կրակը անցել է պլաստմասե տարայի մեջ։ Եղիշեն պատմել է, որ նույն պահին վերցրել ու դուրս է շպրտել տարան։ Հավանաբար այդ ընթացքում շատ քիչ քանակությամբ բենզին է լցվել մուտքի դռան վրա ու նաև դուրն է վառվել։ Այդ ժամանակ ասում սենյակում էր գտնվում նաև իր հետ ինձ առավ ընկեր Լևան, ով ասում է, մենք փորձեցինք միասին նախ հանգցնել, հետո Լևան վազեց ննջարանի կողմ, որ զինվորներին, որտեղ ասում այնտեղ տասանսկիսից արդեն զինվորները պարկել էին, էլի պարկել էին, չնայած ասում դրանից հետո ելումուտ կար անդադ։ Փաստաբան Հովսեփ Սարգսյանի խոսքով այն շրջանառվող լուրերը, թե կապիտանը զինծառայողների հետ լարված հարաբերությունները ունեցել, իրականությանը չեն համապատասխանում։ Փաստաբանը պնդում է, զինվորների մահը հետևանք է ինչ-որ բանի, պատճառները պետք է փնտրել ուրիշտեղ, իսկ հրդեհը ընդամենը հարմար առիթ է։ Ընդհանրապես այստեղ իմ անձի խնդիրը չէ, այստեղ այդ գործի փաստական հանգամանքների խնդիրն է, որ կարծում եմ, որ պետք է ամբողջական լրիվ և համակողմանի բացահայտվի և դրա համար հիմքերը այսօր առնվազն կա։ Ինչ ենք տեսնում, ո՞նց ենք տեսնում, ինչ պրոբլեմներ ենք տեսնում, սա հարցի մեկ այլ կողմն է։ Ավելի վաղ քնչական կոմիտեն հաղորդագրություն էր տարածել, որում ասվում էր, որ Ազատ գյուղում տեղակայված ինժեներասակրավորային վաշտի անձնակազմի համար նախատեսված կացարանում տեղի ունեցած հրդեհից մահացած զինծառայողների ծնողների ներկայացուցիչ փաստաբան Նորիկ Նորիկյանը վերջին օրերին հրապարակայնորեն անում է հայտարարություններ, որոնք որևէ կապ չունեն քրեական վարույթի շրջանակներում ձեռք բերված տվյալների հետ։ Դրանք ուղված են դժողների վստահությունը խաթարելուն հանրության շրջանում տարածվող անհիմն որոշ դեպքերում աբսուրդային ենթադրություններին ու ասեկոսեներին իրականության պատրանք հաղորդելու նպատակով։ Իր հերթին զոհվածներից 13 տուժողների լիազոր ներկայացուցիչ փաստաբան Նորիկ Նորիկյանը, արձագանքելով քնչական կոմիտեի տարածած հայտարարությանը, ընդգծել է, որ իրեն դասեր տալու փոխարեն քնչական կոմիտեն իր աշխատանքով պետք է փարատի հանրության կասկածները։ Նա պաշտոնապես հայտարարել է, որ իր կողմից բարձրաձայնված բոլոր հայտարարությունների հիմքում առկա են փաստական տվյալներ։ Նշենք, որ այրվածքներ ստացած կապիտանը շարունակում է բուժումը այրվածքաբանության ազգային կենտրոնում, որտեղ 2 օր առաջ վիրահատվել էր։ Կատարվել է դեմքի և դաստակների մաշկի փոխպատվաստում։ Այս գործով մեղադրյալի կարգավիճակ ունեն ևս 3 զինվորականներ, որոնցից 2-ը կալանքի տակ են, մեկի նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել ստորագրությունը չհեռանալու որոշմամբ։